Եթերում Էպիկենտրոնի հիմնական թողարկումն է, ես եմ Ակարապետյանն եմ Բարգերեկով։ Պետական դավաճանություն օծանելիքի ու 2000 դոլարի դիմաց բացահայտվել է հերթական դեպքը։ Զղջում եմ առակներիս համար եւ խնդրում եմ ներողամիտ լինել։ Ալիևի ռազմատենչ ռետորաբանությունն ու հայկական արձագանքը փորձագիտական համայնքի կանխատեսումները լավատեսական չեն։ Սա ակնհայտ ռազմական գործողություններ սկսելու հայտ է։ Պայթյուն երկաթի վերամշակման արտադրամասում կա զոհ ու վիրավոր։ Եվրոպայի աջակցությունը Կիևին շարունակվում է Մեծ Բրիտանիայի վարչապետն Ուկրաինայում է լայնածավալ ծրագրով։ Տոկայևը չի ճանաչի Դոնեցկի ու Լուգանսկի անկախությունը, Ղազախստանի նախագահի հայտարարությունը։ Առանց լիցենզիայի օդանավակայանից ուղևորափոխադրումը կտուգանվի, հյուրերը գոհ են, վարորդները տարակուսած։ Кто заказывал такси на Дубровку? Я. Եվ մուտքը QR կոդով ու առանց ֆորմալ արարողակարգերի Barcamp Երևանը մի հատ գիտակ է հավաքել ՏՏ ոլորտի գիտակներին։ Ճիշտ է, շատ մեծ ներուժ ունենք, բայց կրթության տեսակետից հետ ենք գնում։Եվ այսպես Բաքվի բռնապետի սպառնալիքներին պաշտոնական Երևանի արձագանքը ծառայակշիռ է, թե ոչ, վերլուծաբանների կարծիքով վերջին օրերի դիվանագիտական արձակատումը հնարավոր չէ կշերքի միևնույն ժարի վրա դնել, քանի որ ուժի լեզվով խոսում է մեր տարածքներն օկուպացրած երկրի ղեկավարը, հնարավոր պատերազմի դեպքում դարձյալ հույսը դնելով Թուրքիայի վրա։ Ու բացի այն, որ Ալիևը փակ է համարում ԵՀԿ Մինսկի խմբի էջը, իր խոսույթից հանել է Լեռնային Ղարաբաղ եզրույթը, նաև չի թաքցնում Զանգեզուրի նկատմամբ իջ նկշտումները։ Armenia did not respond. Ալիևը դարձյալ սպառնում է Հայաստանին։ Ադրբեջանի նախագահը խոստանում է նոր արճակատում, եթե հայկական կողմը շարունակի բարձրացնել Լեռնային Ղարաբաղի կարգավիճակի հարցը։ Պնդում է, կա բանավոր պայմանավորվածություն չխոսելու կարգավիճակի մասին։ Ալիևը շարունակում է մեզ հետ խոսել ուժի սպառնալիքի դիրքերից, որովհետև ըստ էության այդ քաղաքականությունը աշխատում է եւ դրանում Ալիևը հաջողում է։ Այս ելույթը առանձնանում է նրանով, որ Միջանցքը որպես չակերտավոր Միջանցքը դրվեց նախապայման չակերտավոր խաղաղության համար, այսինքն Ալիևը պարզ տեքստով հայտարարեց, որ եթե չլինի այդ խնդիրը լուծում չստանա, ապա իրենք ըստ էության կարող են ընդհուր մինչև գնալ ռազմական ճանապարհը։ Սա ակնհայտ ռազմական գործողություններ սկսելու հայտ է եւ ես իսկապես զարմանում եմ, որ դրա հետ կապված համարժեք հայտարարություններ եւ նաեւ աշխատանք չի տարվում։ Ղարաբաղի կարգավիճակի հարց դնելու դեպքում Բաքուն կարգավիճակ կպահանջի արևմտյան Զանգեզուրում, Սյունիքում։ Ադրբեջանն առանց Զանգեզուրի միջանցքի խաղաղություն չի պատկերացնում։ Ադրբեջանագետի գնահատմամբ Հայաստանը նոր զիջումների է պատրաստվում։ Դա ակնհայտ է նաեւ վարչապետի ազգային ժողովում արած հայտարարություններից։ Եթե խոսքում ուշադիր լինեք, երկու բանի, մեկ, որ եթե այսինքն մենք գնանք, պահանջներ ներկայացնենք, հարցականի տակ կդնենք ոչ միայն Ղարաբաղ, այլ Հայաստան ամբողջությամբ, եւ հետո ասում եք, գիտեք, այս խաղաղության ճանապարհը, որը լի է կորուստներով, դեռ չի երաշխավորում խաղաղություն, այսինքն ինքը իր համար ապահովում է այդ ալիբին, որ եթե գնա նոր զիջումների, բայց կրկին Ադրբեջանը շարունակի ագրեսիվ լինել, ասի ժողովուրդ, ճան, ես ձեզ ասացի, չէ՞, որ չի երաշխավորում։ Շատ, որ ասում են, քայլ ձևով է անում, էլի, իրականում, ու ինքը շատ լավ հասկանում է, ոնց մարդկանց ուղեղների վրա ազդի, ու դա իրեն հաջողվում է։ Սպառնալիքներին զուգահեռ Ալիևը նորից թոշակի է ուղարկում Մինսկի խմբին։ Հայկական կողմն ընդհակառակը միջազգային բոլոր ասիաններում է ընդգծում, որ Ղարաբաղի հարցը լուծված չէ եւ պետք է կարգավորվի Մինսկի խմբի համանախագահության ձևաչափում։ Ինչ հայտարարություններ էլ հնչեն, Լեռնային Ղարաբաղի հիմնախնդիրը շարունակում է գոյություն ունենալ, քանի դեռ չեն հասցեագրվել Արցախի հայերի անվտանգության եւ բոլոր իրավունքների պաշտպանության բավարար երաշխիքների եւ դրանից բխող կարգավիճակի խնդիրները։ Ժամանակակից աշխարհում ուժի կիրառման հետևանքով ստեղծված իրավիճակը հիմնախնդրի լուծում չի կարող լինել։ Պնդում է, թե ուժի կիրառման արդյունքում այլևս չկա անգամ Լեռնային Ղարաբաղ, առհասարակ եւս չի խոսում Ադրբեջանի կառուցողականության մասին։ Քիչ թե շատ էլի երևի հատկորս նախարարությունը Արադ Միրզյանն են Ալիևին պատասխանում ես ամբողջ դաշտում։ Պետք է նորմալ զինված ուժեր, վերափոխված բանակ, որ հատկորս նախարարությունն էլ կարողանա իր հայտարարությունները ստայդում դասավորել, բայց ցավոք ես իշխանության օրոք նման պատկեր դժվար տեսնենք։ Պատերազմի սպառնալիքով, բայց առանց պատերազմի Ադրբեջանը քայլ-քայլ Հայաստանից տարածքներ է փոկում։ Նոյեմբերի 9-ից հետո Հայաստանը եւ Արցախը բազմաթիվ տարածքներ են կորցրել։ Գործընկերների, դաշնակիցների ու այս տարածքում շահեր ունեցող երկրների հետ աշխատելու փոխարեն, ըստ փորձագետի, Հայաստանի իշխանությունը կասկածի տակ է դնում երկրի ներկան ու ապագան։
Արթուր Հակոբյան, Ալեքսանդր Կիրոյան, Էպիկենտրոն. Հայաստանին ուղված սպառնալից ելույթում Ալիևը նաև հայտարարել էր, իբրև Հայաստանը հրաժարվել է Թբիլիսիում Հայաստանի, Ադրբեջանի և Վրաստանի արտգործնախարարների երկկողմ հանդիպումից. Երևանն այս պնդումը հերքել էր, այսօր տարածաշրջանի իրավիճակը քննարկել են Հայաստանի և Վրաստանի վարչապետները։ Նիկոլ Փաշինյանն Իրաքլի Ղարիբաշվիլին ընդունել է Դիլիջանում։ Ղեկավարները նշել են, որ բարձրաստիճան ինտենսիվ շփումները վկայում են հարաբերությունների դինամիկ զարգացման և քաղաքական երկխոսության բարձր մակարդակի մասին։ Քննարկվել է հայ-վրացական գործակցություն օրակարգը։ Դիլիջանում վարչապետն ընդունել է նաև ԱՄՆ պետքարտուղարի եվրոպական և եվրասիական հարցերի տեղակալ Քերեն Դոնֆրիդին։ Քննարկվել են Հարավային Կովկասի գործընթացները, հակամարտության կարգավորման, Հայաստանի ու Ադրբեջանի միջև սահմանազատման ու սահմանային անվտանգության հանձնաժողովի գործունեության հարցեր։ Փաշինյանն անհրաժեշտ է համարել, որ կայունությունը խաթարող սադրիչ հայտարարություններն ու գործողություններին լինի միջազգային հանրության համաժեք արձագանք։ Ընդգծել է նաև Միացյալ Նահանգների դերը որպես ԵԱՀԿ Մինսկի խմբի համանախագահ պետություն և կարևորել Լեռնային Ղարաբաղի հակամարտության համապարփակ կարգավորման գործընթացը Մինսկի խմբի համանախագահության շրջանակում։ Դոնֆրիդը Հայաստան է եկել Ադրբեջանից։ Ռուսաստանը շահագրգռված է, որ Հայաստանում իրավիճակը կայուն լինի ու երաշխավորի զարգացում։ Սանկտ Պետերբուրգում աշխատանքային այցով գտնվող նախագահի հետ հանդիպանը Վլադիմիր Պուտինն ասել է, որ հասկանում է այն, ինչ այսօր կատարվում է Հայաստանում, Հայաստանի շուրջ։ Մոսկվան վճռական է զարգացնելու գործընկերային հարաբերությունները։ Հայաստանը ոչ միայն գործընկեր է, այլև ռազմավարական դաշնակից։ Վահագն Խաչատուրյանն էլ ասել է, որ հայ ժողովուրդը գնահատում է Ռուսաստանի ջանքերն ուղված Լեռնային Ղարաբաղի հակամարտության կարգավորմանը, նաև պատերազմի դադարեցմանը։ Կարևոր է, որ ձեռքբերված պայմանավորվածությունները պահպանվեն։ Արմենիան не просто наш партнёр, наш союзник стратегический։ Հայաստանը միայն մեր գործընկերը չէ, այն մեր ռազմավարական դաշնակիցն է, մենք դա գնահատում ենք։ Մենք հասկանում ենք այն ամենը, ինչ այսօր կատարվում է Հայաստանում, Հայաստանի շուրջ։ Վճռական ենք զարգացնելու մեր գործընկերային հարաբերությունները, շահագրգռված ենք, որ երկրում իրավիճակը կայուն լինի և երաշխավորի զարգացում։ Հուսով եմ, որ մեր այս հանդիպումը նույնպես կնպաստի դրան։ Հայ ժողովուրդը գնահատում է ձեր ջանքերն ուղված Լեռնային Ղարաբաղի հակամարտության կարգավորմանը։ Կարող եմ ասել, որ պատերազմի դադարեցման հարցում ձեր ներդրումը գնահատվում է ոչ միայն անձամբ իմ կողմից, այլև գիտեմ նաև, որ հայ ժողովուրդը ևս գնահատում է։ Շատ կարևոր էր, որ պատերազմը դադարեցվեց։ Մեզ համար շատ կարևոր է նաև, որ ձեր բերված պայմանավորվածությունները պահպանվեն։ Պետական դավաճանության նոր դեպք Արցախում պետական համակարգի աշխատակիցը փողի դիմաց տեղեկություն է փոխանցել Արցախում տիրող իրավիճակի սոցիալական ծրագրերի Արցախ այցելող օտարերկրացիների վերաբերյալ։ Գործակալը սկզբում տեղեկությունները հավաքել է գիտական աշխատանքում կիրառելու պատրվակով։ Շփումը եղել է Facebook-ով 2021-ի մայիսին, իսկ հոկտեմբերին մեկնել է Կիև, ստացել $400, թանկարժեք օծանելիք և պայմանավորվել ամսական $300 դիմաց շարունակել գործակցությունը։ Այս տարվա հունվարին քաղաքացին Թբիլիսիում գործակալներից ստացել է $1,500 ու ստորագրել նրանց հետ գործակցելու պարտավորագիր։ Արցախի և Հայաստանի նաև ռուս խաղապահների վերաբերյալ տեղեկությունները նա փոխանցել է iPhone-ի հատուկ ծրագրով։ Ստորագրելու նրանց հետ համագործակցության պայմանագիր ստացել եմ ընդհանուր առմամբ $1,000, ինչպես նաև թանկարժեք նվերներ, օծանելիքներ, պայուսակ և հեռախոս։ Զղջում եմ առակներիս համար և խնդրում եմ ներողամիտ լինել։ Ադրբեջանական հատուկ ծառայությունները Facebook-ի Արցախյան տիրույթում շարունակում են հայկական օգտահաշիվներով կեղծ լուրեր տարածել և փորձել վախի մթնոլորտ ստեղծել։ Արցախի հանրապետությանը ակնհայտում է, որ համապատասխան քայլեր է ձեռնարկում հնարավոր զարգացումները կանխարգելելու համար։ Կոչ են անում հետևել միայն պաշտոնական լրահոսին, չտրվել կեղծ լուրերին և չտարածել կասկածելի տեղեկություններ, դրանք չքննարկել սոցիալական ցանցերում։ Վերադառնանք Հայաստան, արտակարգ դեպք է տեղի ունեցել Երևանում ժամը 1-ի սահմաներում Արինբերդի 3-6 հասցեում Վելար գրուպ ընկերության տարածքում ուժգին պայթյուն է որոտացել։ 65-ամյա Գագիկ Ղարախանյանը տեղում մահացել է, մեկ քաղաքացի պարանոցի թեթև վնասվածքով տեղափոխվել հիվանդանոց։ Փրկարարները հետախուզել են տարածքը, փլուզման և հրդեհի նշաններ չեն հայտնաբերել։ Այս
Օգոստոսի 9-ից օդակայանում զբոսաշրջիկներին կդիմավորեն այլ որակի տաքսիներ, համենայն դեպս այդպես նախատեսել է կառավարությունը լիցենզավորման նոր կարգով։ Որոշումն այդքան էլ վարորդների սրտով չէ, հատկապես որ առանց լիցենզիայի աշխատելու դեպքում տուգանքի չափը մեծ է։ Էպիկենտրոնը նոր որոշման հետքերով վարորդների տրամադրվածությունը պարզել է հենց օդակայանում։ Кто заказывал такси на Дубровку? Я. Садитесь. Զբոսաշրջիկների ոտնամուտը Երևան այսուհետև կտարբերվի։ Ունենալ միանման տեսք, հյուրերին սպասարկել մինչև 7 տարվա արտադրության սպիտակ մեքենաներով, որոնք պետք է լինեն գործարանային վառելիքային համակարգով, սակաչափիչով, այրոտաքսի գրառմամբ եւ տաքսու նշանով։ Օդանավակայանի տաքսիների համար սահմանված նոր պահանջներն են։ Վարորդ Սարգիսը մուտքի մոտ ուղևորների է սպասում ու հիշում, ժամանակին գործում էր այրոտաքսին։ Հյուրերն էլ հեշտությամբ էին տարբերում մյուս տաքսիներից։ Մենք ունեցել ենք մեր գարաժը, մեր բժիշկը, են առաջ։ Միշտ մաքուր, ամեն ինչը ստերիլիզացված։ Հարմար է, նորմալ է, դուրս է գալիս, նստում գնում է, դուրս է գալիս, նստում գնում է, էլի։ Ունես չի, որ սպասել է, կամ ինչ-որ գնի, ստեղ վիճումներ է լինի։ Ըստ տաքսի ծառայությունների գործատուների ճյուղային միության նախագահի, Հայաստանում ընդհանուր առմամբ 60,000 տաքսի գործում է առանց լիցենզիայի։ Ծիծաղել է, երբ 20 տաքսի համար որոշում են ընդունել։ Yandex-ը դեռ վաղուց աշխատում է ու այդ օրենքը սարքեցին, որպեսզի Yandex-ի գործունեությունը աeroportում օրինականացնեն։ Ուրիշ ոչ։ Ուղղակի օրենքը կարել են իրենց ապրել։ Զվարթնոցի տաքսիների կայանատեղից ուղևորին սպասարկելու համար պահանջվում է ատեսակի լիցենզիա, որի պետական տուրքը տարեկան 200,000 դրամ է։ Վարորդը, որը չցանկացավ խոսել տեսախցիկի առաջ, դժգոհելու իր պատճառն ունի։ Ֆինանսը կոմպանիա է, բայց ասենք իրանք ի վիճակ են այսօրվա դրությամբ թեկուս 20 հատ նոր մեքենա գնել։ Արեք այդքան գնատնդեղուց ինձի խնդրում եմ, էլի մի հատ ջուր առեք խմեմ, էլի ծառավը։ 800 դրամով ջուր կառնեք, մի հատ խմեմ, 150 դրամանոց ջուրը։ Կառնեք, բախի չեն գալի խոսում։ Հետո կան խոսան։ Թե մենակ տաքսին, հա մենակ ասենք կպնեն, ասենք կանապով խավին, որ կարում ենք ասենք այսօր մի երկու ասենք հարց լուծենք այս տաքսի փշերով, էլ են ուզում կդրեն բրեկներից։ Դառնանք մարդասպան, դառնանք բան, հա, բանկ թալնող, դառնանք գողություն անող։ Նոր կարգավորման ըստ նախագծի երկու խնդիր է լուծվում. տուրիստների առաջին տպավորությունը լինի դրական ապահովի ազատ մրցակցություն։ Հյուրի համար մեքենայի գույնն էական չէ, իսկ առողջ մրցակցությունը այս եղանակով հնարավոր չէ, արձագանքում է մասնագետը։ Ազատ մրցակցություն չի կարող լինել, որովհետև մասնավոր տարածք է, եւ այնտեղ մեքենաները կանգնելու համար, կայանելու համար տաքսիներից պահանջում են ամսական 1,800,000 դրամ։ Դեք պատկերացրեք, որ անատ մարդը, երբ որ լիցենզիա է ձեռք բերել ATP, ամիսը 1,800,000 դրամ ամսական վճարի, ընդդեմից ի՞նչ աշխատելու։ Մի խոսքով այդ ոլորտում այսօր լրիվ բացի թողի անօրինական վիճակը։ Իմ համար չկատարվելու։ Եթե Yandex Taxi-ն ու Uber-ն էլ շատ լավ։ Մեր մոտ երկու մարդ մոտիկանում է եւ ասում է՝ տաքսի ուզում եք, էդ փիսա։ Ես որ հայ եմ, մեր Հայաստանի համար ես ուզում եմ, որ ամեն ինչը լինի ոնց որ Եվրոպայում։ Մենք օգտվել ենք օնլայն տաքսիներից, երբեմն գինը բարձր է լինում։ Եղել է նույնիսկ դեպք, որ Կոմիտաս գնալու համար օնլայն տաքսիով վճարել ենք 2000 դրամ, իսկ երբ կանգնած մարդկանց ենք մոտեցել 7-ից 8000 դրամ են պահանջել։ Օդանավակայանի տարածքից դուրս տաքսիներն ավելի շատ են, վարորդները ներս չեն մտնում կայանման գումար չվճարելու համար։ Տարածքից դուրս կանգնած վարորդները, որոնք ևս խուսափեցին մեր տեսախցիկից, ասացին, որ այրոտաքսիներն ավելի թանկ կլինեն։ Այրոտաքսիները դե քշում են թանկով։ Թանկ մեքենա, լավ մեքենա, կոմֆորտա, կուլտուրական է եւ այլն։ Ինչ-որ չափով ժամանակ է տրվում, այդ ժամանակից հետո եթե դուրս չեկար, դու փող ես մուծելու։ Ես իջացրեցի ուղևորին, եկա լիսկավորվեցի, հիմա կսպասեմ մի քիչ, ես զոնայի մեջ եմ, եթե կտա պատվեր, կտա, չի տա, ուրեմն կգնամ։ Լիցենզավորման նոր կարգի որոշումը ուժի մեջ է մտնելու օգոստոսի 9-ից։ Էսթեր Մեսրոպյան, Մհեր Կիրակոսյան, Էպիկենտրոն։ ՏՏ ոլորտի ենտուզիաստների համար տոն է 13-րդ անգամ Barcamp Երևանը մի հարկի տակ է հավաքել ոլորտի գիտակներին։ Նպատակը գիտելիքի ու փորձի փոխանակումն է նոր կապերի ստեղծումը։ Հարթակն ընդլայնում է աշխարհագրությունը, մասնակիցների թիվն էլ նախորդ տարվանից ավելի է։ Միջոցառման ձևաչափն առանձնահատուկ է, զերծ ֆորմալ արարողակարգից ու ինչպես կազմակերպիչներն են որակում թիթիզ բեյջերից։ QR կոդ ունեք։ Մտածեք։
անունը գրել եւ բարձրացեք վերև։ Հյուրերն ու մասնակիցները հերթով ներկայացնում են QR կոդն ու բարձրանում ՏՏ ոլորտի ամենասպասված միջոցառումներից մեկին՝ Barcamp Երևանին մասնակցելու։ Դասերը շատ հետաքրքիր են, ընդհանուր ցենց հավես դրական ատմոսֆերայա ստեղծվել է, ազատ միջավայրը ունտպարություններից կարամ ասեմ, իրականում շատ հավես է, երբ որ կարում ես տարբեր բաներ ուսումնասիրես ու գտնես մի գուսե քո ոլորտը։ Գիտելիքների, հմտությունների եւ փորձի փոխանակումից միջև ՏՏ ոլորտում նոր կապերի ստեղծում Հայաստանում Barcamp-ն անցկացվում է 2009 թվականից։ Մեծ ուշադրություն ենք դարձնում այնպիսի միջավայրի ստեղծման, որ մարդիկ միջանցներում իրար հանդիպեն, քննարկումներ վարեն, եւ պիտի ուրախությամբ արձանագրեմ, որ արդեն եղել են դեպքեր տարիների ընթացքում, երբ Barcamp-ում մարդիկ իրար հավաքվել են, ծանոթացել են եւ ընկերություններ կան ստեղծված հայաստանյան գործող շատ հայտնի, որոնց Barcamp-ից են ծնվել։ Տարբեր սրահներում տարբեր դասախոսություններ ու քննարկումներ են։ Այս տարվա գլխավոր թեման առողջապահական տեխնոլոգիաներն են։ Բանախոսները պատմում են արհեստական բանականության ու մեքենաների կիրառմամբ դեղորայքի ստեղծման մասին։ Barcamp-ին մասնակցում են նաև Սիլիկոնյան հովիտը գրաված հայկական մի շարք ընկերություններ։ Վստահ են, տեխնոապագան դեռ շատ է զարմացնելու, բայց խնդիրների մասին էլ չեն մոռանում։ Ճիշտ է, շատ մեծ ներուժ ունենք, բայց կրթության տեսակետից հետ ենք մնում։ Այսինքն կրթության տեսակետից բավարար մասնագետներ չենք պատրաստում, որպեսզի ապագայի այդ պահանջարկը կարողանանք բավարարել, ու դա փորձված հնարավորություն է լինելու եւ երկրի եւ տնտեսության համար։ Barcamp Երևանը մեկ հարկիտակ միավորում է ՏՏ եւ մեդիա ոլորտի հարյուրավոր մասնագետների։ 13 տարի անցկացվող միջոցառումը այս տարի հունիսի 18-ին ու 19-ին է Երևանում։ Հավաքի աշխարհագրությունը կարող են լայնվել նաեւ դեպի մարզեր։ Սարգիս Խաչատրյան, Երևան Ղամբարյան, Էպիկենտրոն։ Պատերազմում անմահացած տղաների սխրանքների մասին այսուհետև կպատմի նաև ազգային գրադարանի Բաքում տնկված Եղևնին։ Մեր հաջորդ տեսանյութը կյանքը հայրենիքի նվիրած երկու հերոսի մասին է, որոնք մինչև վերջին շունչը պայքարել են թշնամու դեմ, հավատով, որ ամեն ինչ լավ է լինելու։ Վահեն դեռ վաղ տարիքից բռնել էր ռազմական ուղին, իսկ Դավիթը 3 կդառնար 21 տարեկան։ Մեկ Լևոնին էի զանգում, հետո Վահին էի զանգում, Վահին, հետո Լևոնին, սենց։ Սեպտեմբերի 27-ից ծանր մարտերում տիկինեմայի երկու զինվորական որդիներն էին։ Վահեի կռիվը հոկտեմբերի 7-ին Ջաբրայելում են թատվել, Լևոնը հիմա էլ շարունակում է ծառայել։ Պայմանագիրը լրացել էր ժամկետը, Լևոնս ասեց, եկավ, ասեց, մամա, երկարացրել եմ 3 տարով, մենք դեռ Վահին չենք գտել։ Ես ճիշտ ասած ասեցի, դա քո կամքն է, ես չեմ կարա քեզ ասեմ, որովհետև գիտեմ, որ իրենք զինվորական են, ես արդեն գիտեմ դա ինչ է նշանակում։ Ավակ լեյտենանտ Վահեն Տիգրան Մեծ ռազմամարզական վարժարանի և Վազգեն Սարգսյանի անվան ռազմական համալսարանի սաներ։ Զինվորականի գործը մանկուց է սիրել, ծառայությանը զուգահեռ նաև հոգեբանություններ ուսումնասիրում։ Դե չէինք ուզում զինվորական, բայց ինքը ընտրեց, ես ճանապարհ եմ։ Մոտ 8 օր Վահեն հասցրել է հակառակորդին զինտեխնիկայի և կենդանի ուժի մեծ կորուստ պատճառել։ Զոհվել է Չեզոք գոտում, անհավասար մարտում։ Մարմինը ծնողներին հասել է միայն 6 ամիս անց։ Հետմահու մարտական խաչ առաջին աստիճանի շքանշանակիր է։ Ինքը վստահ էր, որ ամեն ինչ պիտի լավ վերջանա։ Անգամ 16 թվի քարորյա պատերազմի ժամանակ Վազգեն Սարգսյանում 4-րդ կուրսում էր այդ ժամանակ։ Մենք ճիշտ ասած ուրախ էինք դե ընտանիքով, որ այդ պահին Վահեն ընդեղ չի եղել պատերազմին։ Հետո որ ասեցինք, ասեց, ինչ եք ասում, պետք է մի օր դա լինի, ես պատրաստ եմ։ Սա եղել է իր վերջին նկարը, այստեղ ընկնում։ Յոթի ֆելչերը, այդպես էին Դավիթին դիմում ընկերները, հունիսի 17-ին կդառնար 21 տարեկան, Հադրութում էր ծառայում, այնտեղ էլ զոհվեց։ Ամեն օր ինքը զանգում էր, նույնիսկ պատերազմի առաջին օրը, երբ որ գիտեք կապը ընդհատված էր, շատ վատ էր կապի վիճակը, բոլորն էլ գիտեն, ինքը զանգ տվեց, որովհետև իր մոտ ուրիշ հեռախոս կար, ինքը զանգ տվեց ինձ ու ասեց, որ ամեն ինչ լավ է։ Երբ զանգում էր շատ դրական, ինքը ընդեղից կատակներ էր անում, որ ես լավ զգամ, որտեղ գիտեր, որ
ինչ վիճակում ենք մենք։ Ապահով տեղում եմ, միշտ ծնողներին հավատացրել է, որ չան հանգստանան։ Ու գիտեք, որ ինքը տենց էր ասում, ես էլ հավատում էի, բայց ոնց կարող է պատերազմի մեջ ապահով լինի։ Դավիթը բժիշկ էր դառնալու, մայրը հետահայաց վերլուծում է, իր մարդասեր տղայի առաքելությունը բոլորին օգնելն էր, այդպես էլ զոհվեց։ Մեծ հարձակման ժամանակ շատ ծանր վիրավոր մեկին, որ այսօր կենդանի է, ապրում է, ինքը ուզում է հանի դիրքերից, որ տանի դեպի ապահով վայր, ու այդ ժամանակ արկը ընկնում է, ու իր հետ նաև երկու, մեկը կամավոր է, մեկը կարծեմ սովորական զինվոր էր, զոհվում են Դավիթի հետ միասին, իսկ այդ տղան այդ հարվածի ալիքից թռնում է մի կողմ, կենդանի է մնում այդ վիրավորը։ Արմանը մինչև վերջին պահը Դավիթի կողքին է եղել, բարի, ընկերասեր, բոլորին օգնող, մարտական ընկերոջը նկարագրելիս բառերը չեն հերիքում։ Կապ չունի, ինչ վիրավորում էր ստանում զինծառայողը, կապ չունի դրսում ինչ էր կատարվում այդ պահին, եթե անգամ պետք է իր գլխին կրակ թափվեր, ինքը չէր թողելու վիրավորին պոստում, ինքը նստեր սպասեր, երբ ավարտում էt ամեն ինչ, էլի, ու շատ ժամանակ ա եղել կոնկրետ իմ հենակետի հետ կապված, որ ինքը թե գրակները շրջանցելով, թե այդ ամեն ինչի մեջով եկե հասելա ու հարկասո շատ շատերը։ Չի եղել մեկը, երկուսը կամ տասը, էլի, շատ շատերին ա ինքը փրկել։ Վահեի, Դավիթի ու 44-օրյա պատերազմում անմահացած բոլոր հերոսների պատվին ազգային գրադարանի բակում տնկված եղևնին, գրադարանի այցելուներին ամեն օր կպատմի, որ տղաներն ամենաթանկը տվեցին, հանուն խաղաղ ու արժանապատիվ ապագայի։ Հերմինե Ղարիբյան, Մհեր Կիրակոսյան, Էպիկենտրոն։ Նրա կինոն բացառիկ էր, նրա արվեստը հագեցած յուրահատուկ կոլորիտով վերահրատարակվել է Ալբերտ Մկրտչյանի նվիրված գիրքը։ Այն 19 տարի առաջ որպես բեսթսելեր արագ սպառվել էր։ Ռեժիսորի կենսագրությունը ստեղծագործական ուղու բացառիկ պատմությունները գրքում ներկայացրել է Մարտին Հուրիխանյանը։ Ամեն ժամանակահատված ինչ որ բանից ուզել է, ինչ որ բան ես ուզեցել եմ ասել։ Հայկական կինոարվեստի մեծանուն ռեժիսոր Ալբերտ Մկրտչյանին հիշում ու արժևորում են նաև առանց նրա։ Արդեն 4 տարի հինորերի երգի «Մեր մանկության տանգոյի ուրախ ավտոբուսի» ստեղծողը մեզ հետ չէ, բայց իր տրագիկոմեդիան ու այդ ֆիլմերի բոլոր արտահայտությունները մարդիկ դեռ երկար են հիշելու։ Սա իմ մեջ եղած կռիվն է, իմ մեջ եղած էս հոգուս մեջ եղած այդ ուրախությունն ու տխրությունն է, որից ուզում եմ ազատվել։ Վերահրատարակվել է Ալբերտ Մկրտչյանին նվիրված եւ 2003-ին լույս տեսած ստեղծագործությունը։ Հեղինակը Մարտին Հուրիխանյանն է։ Փողոցի լուսաբացը, նոր ֆիլմ, որը բնականաբար առաջի կրկի մեջտեղ չէր գտել, անդրադարձ եղավ դրան։ Այնուհետև Ալբերտ Մկրտչյանը բավականին ինտենսիվ աշխատանք էր տանում, որ եղևնին նվիրված ֆիլմ նկարահաներ, որը իրականում չդարձավ ինչ ճիշտ պատճառներով։ Սոս Սարգսյանի «Լակոտը» էկրանավորելը մնաց անկատար։ Այս գրքում նաև Ալբերտ Մկրտչյանի կյանքի վերջին շրջանի երազանքների ու նպատակների մասին է։ Այս կարգի գրքերը շատ կարևոր են։ Հենց այնպես ես անվանեցի գիրք ֆիլմ, առնել այնպիսի գիրք, որը բնորոշ է և Ալբերտ Մուշեղիչին, և կինոյի ռեժիսորին։ Մի թողեք ճայրը ծիծաղեն։ 2003-ին լույս տեսած գրքի ամբողջ տպաքանակը սպառվել էր կարճ ժամանակում։ Վերահրատարակման նպատակն է, որ ևս մեկ անգամ արժևորվի հայ կինոյի մեծանուն ռեժիսորի վաստակն ու սերունդները կարդան նաև Ալբերտ Մկրտչյանի կյանքի բացառիկ պատմությունները։ Սարգիս Խաչատրյան, Մհեր Կիրակոսյան, Էպիկենտրոն։ Սա Էպիկենտրոնի հիմնական թողարկումն էր, մենք դարձյալ եթերում կլինենք 21:30-ին։